ծանծած անկանվապես կփախնես։ Իշի, մեր ապրանքը մեզ վազվրատ են անում։ Տիկ, խնդրում։ Աղաչում եմ, տիկ, աղաչում եմ, թող գնամ, խնդրում եմ։ Ես ուզում եմ փոխել կյանքս, նոր կյանք սկսել, խնդրում եմ, թող գնամ, տիկ, խնդրում եմ։ Ուզվեցի, գիտես, Էլեն, ես ինչ ողբես դրա, սկսեմ հավատալ։ Ճիշտ եմ ասում, խնդրում եմ, թող նոր կյանք սկսեմ։ Լսիր, քո նմանները կյանքում չեն փոխվի։ Ես լավ գիտեմ քո ողբը ինչի համար է։ Չէ, տիկ, ես փոխվել եմ, խնդրում եմ, ինձ հնարավորություն տուր նոր կյանք սկսել։ Վերջ, վերջ տուր, լսի ինչ եմ ասում, հիմա դաշտում աքուրա, ու սաղիս համար է լավ լինելու։ Բայց ես… Ասեցի լսի, հիմա նոր բոյեր եմ դնելու, ուշադ, որի համար պետք են նոր մարդիկ, փողատերի լակոտներ, հարուստներ, նոր դեմքեր, ու դու լավ գիտես դրանց որտեղից գտնես, հասկացար, ու մի բան էլ, փոխվելուց առաջ, հիշի, որ տոկոսներդ բարձրացնելու եմ։ Ասում էի, չէ՞, որ չես փոխվել, ոնց փողի մեռած եղել ես, տենց էլ մնացել ես։ Տոկոսները 5%-ով ավելացնում եմ։ Չէ, տիկ, ես փոխվել եմ։ Լսի, ու չգիտես, որ երբ որ ես խոսում եմ, ինձ պետ չի հակաճառել։ Այո՞ղ ուզում ես ձեր աշխատես, դու լավ գիտես, որ ես էտիկան եմ։ Տիկ, խնդրում եմ։ Հեսա կասեմ մի երկու հատ քրճ կբերեն, կհագնվես, կես տեսքի կբերես ու կհելնես գործի։ Ինձ ռեզուլտատներ են պետք, հասկացար, անմեղ հրեշտակ։ Լուշան, ո՞նց է։ Լավն է։ Հա, կոզաս, նա։ Լրիվ։ Հայմա, ինչ եք անելու։ Դուք չգիտեմ, բայց ես մենակ Լիլիթիկի հետ եմ պարելու։ Գնացինք։ Գնացինք։